Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար Արարատ Միրզոյանը Լյուքսեմբուրգի մեծ դքսության արտաքին գործերի նախարար Քսավիե Բետելի հետ զրույցի ժամանակ գոհունակությամբ արձանագրել է երկու երկրների միջև առկա ամուր քաղաքական երկխոսությունը, որը հիմնված է ընդհանուր արժեքների և շահերի վրա։ Նախարարն ընդգծել է, որ Լյուքսեմբուրգում դիվանագիտական ներկայության ռեզիդենտ գրասենյակի հաստատումն արտացոլում է Հայաստանի հանձնառությունը խթանել Լյուքսեմբուրգի հետ գործընկերությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Նախարարները քննարկել են նաև տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Ֆրանսիայի, Գերմանիայի և Լեհաստանի արտաքին գործերի նախարարները համատեղ հայտարարություն են տարածել Վեյմարյան եռանկյունու շրջանակներում կայացած հանդիպման արդյունքներով, որում անդրադարձ կա նաև Հարավային Կովկասում տիրող իրավիճակին։ Մենք վերահաստատում ենք մեր աջակցությունը Հարավային Կովկասի պետությունների ինքնիշխանությանն անկախությանը և տարածքային ամբողջականության, ասված է հայտարարության մեջ։ Մոսկվան, Բաքվին և Երևանին համառորեն կոչանում զսպվածություն ցուսաբերել քայլեր ձեռնարկել իրավիճակի դեեսկալացիայի ուղղությամբ և խուսափել ցանկացած գործողությունից, որը կարող է իրավիճակի հետագա վատթարացման բերել։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Տարածքային վեճերը պետք է լուծել սահմանազատման և սահմանագծման հարցերով հայ-ադրբեջանական հանձնաժողովի շրջանակում, նշել է Զախարովան։ Ստացվեց այնպես, որ ես էկոնոմիկայի նախարարի պաշտոնում այլևս չեմ ծառայելու ձեզ, այս մասին Facebook-յան իր էջում գրել է էկոնոմիկայի արդեն նախկին նախարար Վահան Քերոբյանը, տեղեկացնելով իր ազատման մասին։ Լատվիայի արտաքին գործերի նախարարությունը նախարարների նկատմամբ հետախուզում հայտարարելու պատճառով կանչել է Ռուսաստանի Դաշնության գործերի ժամանակավոր հավատարմատարին։ Հունարոմեական ոճի ինբշամարտի Եվրոպայի արդեն երակի չեմպիոն Մալխա Սամոյանը Բուխարեստում անցկացված առաջնության ոսկե մեդալը նվաճելուց հետո բացառիկ մեկնաբանություն է տվել Ան Սպորտին և կիսվել չեմպիոնական հույզերով։ Հաղթանակս նվիրում եմ հայ և եզդի ազգին, ասել է Ամոյանը։